Ուրեմն համար հրավիրում եմ Երևանի նորընտիր քաղաքապետ պարոն Հրաչյա Սարգսյանին։ Ստանձնելով Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանի քաղաքապետի պաշտոնը երթվում եմ։ Երևանի քաղաքապետի լիազորություններն իրականացնելու ընթացքում պահպանել Հայաստանի Հանրապետության ժամանադրությունը, օրենքները, Երևանի ավականու որոշումները, ազնվորեն եւ բարեխղճորեն կատարել Երևանի քաղաքապետի լիազորությունները, ծառայել Երևանի վարգավաճմանը, գործելի բարօրություն նրա բնակիչների։ Պարտավորվում եմ հոգ տանել մեր հնագույն մայրաքաղաքի պարքի պահպանման և բազմապատկման համար, պաշտպանել համայնքի իրավունքները, օրինական շահերը և սեփականությունը, ուժերիս անմնացորդ նվիրումով սատարել ժողովրդի հավատին, նպաստել նրա նյութական և հոգևոր վերելքին, աջակից լինել ամեն մի ազնիվ նախաձեռնության, որը միտված կլինի իմ համակարգացիների նվիրական գաղափարների իրականացմանը։ Երևանի պատմության թանգարանից հանդիսարար բերել Երևանի քաղաքապետի խորհրդանշանական լանջաշխտան։ Երևանի ստորագրված տեքստը ի պահ է տրվում Երևանի պատմության թանգարանին։